Ով որ ձեր հետևից մարդ չուղարկեց, ձեր չհավքին չբերի, չծծրին, իմ հոբարեն բոզի տղայա։ Ուրեմն Արգիշտ Քյարամյան, մենք բազմաթիվ անգամ անդրադարձել ենք Արգիշտ Քյարամյանին, այն որ ասում է նիտո դոջ, նիտո սին, ով է Արգիշտ Քյարամյանի հայրը, այն որ ասում է նիզվեստի նաուկ ես վեր, բայց հիմա մենք ստեղ ամնավարպապետյան անգրագետության մարմնավորում, մենք ստեղ ուզում ենք խոսել ուրիշ բանից, նայեք, Արգիշտ Քյարամյանը նախ եղել է Քարամյան, հետո չգիտեմ խի դարել է Քյարամյան, մայրը պիտի գրի հաշվետվություն, չէ, պետական պաշտոնյայի մերը պիտի գրի ինչ ունի, ինչ դեկլարացիա, ամբողջ խնդիրը կարնման նրանում, որ Արգիշտ Քյարամյանի մերը բացարձակապես ոչ մի դեկլարացիա չի գրել 2021-22 խորոփած ունի, և այդ թվերի դեկլարացիան, այսինքն իա ունեցվածքը հել է, ինչ է, գնաց է, տար է, բեր է, այլն, գրանց մուտք է եղել միայն 20/08/2024 թվականին, հիմա դու գլխավոր դատախազես, 3 տարի պաշտոնատար անձի մաման կոխած ունի օրենքի մաման, և չի գրել դեկլարացիա ինչ ունի, գլխավոր դատախազություն, հակակոռուպցիոն կոմիտե, ղախպի տղեն, պարտավոր է կանչել Լարիսա Ռուբենի Գրիգորյանին, տիգին Լարիս, ոտքի, և ասի տիգին Լարիս, ասացեք խտրեն, ինչի 3 տարի դուք չեք գրել դեկլարացիա, ինչ ունեք, ինչ չունեք, ինչն ավելացե, ինչն ապակասե, խիչկա, այն մեկը մի հատ դեկլարացիայի մեջ միտող ավելագրը, մի հատ ստորակետ պակասատնեմ, և այլն դեկլարացիայի գրանցման կեղծիքով տնեմ ծծսնեմ եք, բա հիմա եթե մենք գիտենք Արգիշտ Քյարամյանի մամային, Լարիսա Ռուբենի Գրիգորյանին, ստեղ էլ մեկը պիտի հարցնի, չէ, Լարիսա Ռուբենի Գրիգորյան, ձեր ամուսին նովա, հետա տերտեր գոն, Կոտայքի մարզի, հակառակ դեպքում Լարիսա Ռուբենի Գրիգորյանը իրեք երեխա ու միցաբերե, լրվի հայրանել Էլբեկ, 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 բայց մեր Արգիշտն ասում է, ես հերթ չունեմ, Սուրբ Հոգին այցելել իմ մայրիկին, տիկին Լարիսա, հայտարարագրերն ուր են այկնիք, ընչի 3 տարի դու չես գրե, ինչ ունես, ինչ չունես, ինչ հատղետ կես տվե, ինչ չի տվե, ընչի տենց անտարբերություն տիկին, հիմա որ դնեմ, կեղտոտ բարապաշխերս բացեմ, պիտի ասեն յախկ, ինչ կեղտոտ մարդ այս մարդը, անավարտաբեծան քրական գործարուցելու առիթա թե ոչ, անգրագետուհի, տուպիցա, բխիչ ես հարուցեմ, դարշե, հիմա դուք պատկերացրեք, են որ սենց ձգտմ են դեպի Ամերիկա, FBI-ի տնորենը կամ տնորենի ընտանիքի անդամները դեկլարացիա չգրեն, ինչ կանեն սենատորներ, կոնգրեսմեններ, FBI-ի տնորենին տանով, տեղով, ընտանիքով, պարզա չէ, բա օրինական 3 տարի 0, տիգին Լարիսան իա տրուսիկնա հանեկցե, այդ էտիկայի հանձնաժողովը, կոռուպցիոն հանձնաժողովը շահադրակի տուպենին թումբանը, Երևանյան 20-18 շենքերում ովը որ ուներ բալկոն, լվացքը կախում էին բալկոնից, պարատնի Խրուշովյան բալկոն, ով չուներ բալկոն, շենքի մեջտեղը բան էին խփում, ձող, երկաթի ձող, այդ երկաթի ձողից այս ռոլիկներով բանը պարանները էթում էին ամեն մեկի լուսամուտին, ու այդ ռոլիկների վրա մարդիկ շարամին կանայիք իրենց տրուսիկները, սենց մեծ-մեծ փոխաներ, ծածանվում էին, մենք հետ երեխեքով ասում ենք, օրո, հելենայի խոսյոնակ անիկտոդայի տրուսիկ ինչքան մեծ է, այդ հենց մեծ տրուսիկ Լարիսնարը շփելա հակակորուպցիոնին, հենա նստածա տավարի ցավը, Քիտուբենին ասելա նյուխած, Արգիշտ Քյարամյան Սուրբ Հոգի գիտենք, քույրը Ռոզուհի Քարամյան Էլիբեկի, ոչ Ռոզայա, ոչ Ռուզանայա, Ռոզուհի, ես հերը տայ տանավորուշ է, Ռոզուհի, ինչա անեմ Ռոզուհին, Ռոզուհին վապշ է ծսրած ունեի, ուրեմ են աշխատըմա մի անգամից 3 հիմնարկ, հակակորուպցիոն կոմիտե, աննա, տուպիցա, 3 հիմնարկում, մարդիկ մի տեղ չեն կարեմ աշխատել, լավերկու, մեր ընգես Արգիշտի քուրը, Ռոզուհի Քարամյան Էլբեկի
3 տեղ աշխատում, 3 լեր ցերեկային։ Ես չգիտեմ ոնց։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, Սուրբ Գրիգոր Լուսավորիչը ծծցնի քեզ հարգիշտ։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչն է, չէ՞, սիրահարվածների հովանավորը։ Ահա։ Ես հուսամ մի օր Սուրբ Գրիգոր Լուսավորիչը իմ ու քո կապը կօգնի։ Ես քեզ քո կաբինետում եմ ծծցնելու, հիշի դա։ Ուրեմն Սուրբ Գրիգոր Լուսավորիչը մա աշխատեմ մեր Ռոզուհի Նատալի Ֆարմ Սամվել Ալեքսանյանը Շեդրի Մարտ։ Վճարը մա ամսեք, ուրեմն Նատալի Ֆարմ եւ Արմենիա Բժշկական Կենտրոն։ Տարեկան հաշվետվություններում Նատալի Ֆարմից Ռոզուհին 1 տարվա ընթացքում ստացել է աշխատավարձ 10,809,000 դրամ։ Այս ավաղը լրատվամիջոցները կդեկանեն կգրեն որպես սեփական ինֆորմացիա։ Արմենիա Բժշկական Կենտրոնում աշխատելուց ստանում է 1,658,000 դրամ։ Դրա համար Արմենիա Բժշկական Կենտրոնի տնօրենը միլիցիա տապը ու չի դատվում։ Ամսական Ռոզուհին ստանում է բուժ հիմնարկներում աշխատելուց 1 միլիոն դրամ։ Ես շատ կուզենայի, որ մեր բոլոր բժիշկները ստանային 1 միլիոն դրամ աշխատավարձ, բայց պիտի լինեն Ռոզուհի, որ կարողանան ամիսը ստանալ 1 միլիոն դրամ աշխատելով, բաց աշխատելով տարբեր բուժ հիմնարկներում։ Իտոգո 1 տարվա ընթացքում Ռոզուհիս ստացել է 3 բուժ հիմնարկներում որպես բժշկուհի աշխատելով 12,527,000 դրամ։ Ռոզուհու ամուսինը Փաշոյան Սիմակ, ուրա Սիմակ, Սիմակ, հենա, Փաշոյան Սիմակ աշխատում է Պեկում, պետական եկամուտների կոմիտեում, ներքին անվտանգության վարչության օպերատիվ հետախուզական բաժնի պետ։ Հիմա ով ում պիտի բռնի։ Սենց խնամի փեսա աներձա Գեգյան հարաբերություններ ես չեմ հիշում, չգիտեմ, երբեք ոչ մի տեղ։ Դե գնացեք իար բռնեք, խրտեք բռնեք Ռոզուհի։ Ուզում եմ քրֆեմ, բայց պահում եմ հեսա այդ հայոյանքիս բառապաշարը ավելի լուրջ բոզի տղեկի համար։ Դուք արդեն դարել եք այնց քնձախ։ Միանգամից ասեմ, եւ սպորտսմեններ, ուրեմն ինձ տեղեկացնում են, որ այս սպորտսմենները, որոնք որ զորակոչվել էին բանակ եւ որոշակի մարդիկ կոմենտարիաների տակ ողբ էին կապել մեր սպորտսմեններին բանակ տարան, ի՞նչ եք ուզում դրանցից եւ այլն, ես ուզում եմ նման մարդկանց պատասխանեմ, իսկ շատ ներողություն, ով պիտի գնա, ով սպորտսմենները չգնան, մշակութային գործիչները չգնան, ով պիտի գնա, դուք չգնաք, հարուսները չգնաք, չգնա պաշտոնավոր այդ երեխեքը, չգնա, լավ, ով պիտի գնա, ու տես որ ողբեք կապե այդ մի քանի հոգու համա, հետո գնացեք բանակ, դուք գնացեք խի այսօրվա այդ բանը բառեցները, որոնք որ բանը գնացել են իբր թե բանակ ու պիտի առավոտ գնան միտեղ ներկա գտնվեն, ասում են մոնումենտի զինկոմիսարիատի հետևը, ինչ-որ տեղ կա դրանց համար, գնան ներկա, ոչ բանը մարտական դիրքեր են գնալու, ոչ մարտական զորամաս են գնալու, ոչ բան, սպորտ ռոտ աունը դնելու են ծառայություն։ Խի Հենրիկ Մխիթարյանից լավ տղա է։ Հենրիկ Մխիթարյանը այսօր աշխարհում ճանաչված թիվ 1 հայն է։ Եթե մի հայ կա, որտե այսինքն եթե մի հատ հայ կա, որին ալամ աշխարհը ճանաչում, հա, դա Հենրիկ Մխիթարյանն է։ Խի Հենրիկ Մխիթարյանը իր սիլիկոնովի բդերով եւ նոյ խմելու ջրով կարա գնա բանակ ծառայի։ Մտեք ինքնակենսագրությունը նայեք, մեր բառացները ո՞չ, բա ով գնա, եզդիները գնան ձեր համար ծառայեն, զոֆեն, հա, այն բանը Սլոյանները, Քարամ Սլոյանը գնա ձեր համար մորթվի, դուք իբր թե սպորտսմեն կամ խելող կայֆավատն է։ Սա ձեր հայրենիքն է, թե Եզդիների հայրենիքն է առաջին հերթին։ Խոհին հարգանքս Եզդի ժողովրդին։ Բայց այդ վայնասուն կապողներին քիչ չեմ ասես, այ բոզի տղեկ, բա ով պիտի գնա։ Ուրեմն Տիգրան Հեքեքյան, ուրա։ Կտրեն։ Անունի չա։ Մշակութային մարդ, դիրիժոր։ Ուրա Տիգրան Հեքեքյանի տղեն։ Հարց։ Ազատելա։ Կառավարությունը ազատելա Տիգրան Հեքեքյանի տղուն պարտադիր զինվորական ծառայությունից։
ասում եմ խի, ասում եմ սաքսաֆոնա նվագեմ, ասում եմ բանակում փողային գործիք նվագողի տեղ չկա, սաքսաֆոն նվագողին ազատում եք, սպորտմեններին ազատում եք, մշակութայինին ազատում եք, սաղին ազատում եք, ոք դետա, Տիգրան Հեքեքյան, այդ սախ նվագախումբը ծսսնի քեզ, ինչի ա տղեդ ազատվե պարտադիր զինվորական, ասենք սաքսաֆոնա նվագում հետո, այդքան սիրում ա փչել, կագրածնը գնա բանակ, ամեն առավոտ ժամը 6:30-ից 7-ը, կլի բանը կփչի, տրուբ են, բարաբարաբարաբամ, քի ազատվել, ազատվելա, ո՞ պիտի ծառայի Տիգրան Հեքեքյանի եթե մի տեղը, գիզդիները, չունևորները, աղքատները, բանվորի, գյուղացու երեխ են, իրանց երեխեքը թո կարպավատլն են, բոզի տղություն չի, բոզի տղություն ա, Հենիկ Մխիթարյանից լավ տղայա, Հենիկ Մխիթարյանը ծսսնի տղուտ, Տիգրան Հեքեքյան, մենք հեսա կհանենք տղուտ տվյալները, մոր դլոն տալու են ձեռը, մյուս հետաքրքիրը, ուրեմն, ստանում ենք տեղեկատվություն, Ռաֆիկ Արմենի Առաքելյան, ըմբիշ, պապան ըմբիշ, մաման ըմբիշ, ինքը ըմբիշ, հիշեցեն բոզի տղու երկը, մամա ղուրբան, պապա ղուրբան, երկ էր, հատղաք տղակար, հիմա էսիա, Ռաֆիկ Արմենի Առաքելյան, 2001 թվի ծնված, ըմբիշ, բրոզե մեդալակիր, ազատվելա պարտադիր զինվորական ծառայությունից ինչով հիվանդությամբ, Եթի նույն նա, հիմա, ինձ որ էտի էտ տեղեկությունը պոխանցվեց, եվ որ ասեմա, ոս ասենք իչով ասեմ, կվարտով տայն գլխիս, Եթի նույն նա, ոս որ միատ բալետ մեզ ծերկա, ծիցկարիձը, գնան ծիցկարիձեին ասեն, խոսկյոյունակ, Սկպուս կարամարդ բալետ պարողնի ոտ չունենա, հիմա էսիա, մարդը ըմբիշա, բրոնզ է մենդալակիր երևանի բան տեզտել, սովարոմա վիսկուրտ ինստիտութ, բայց հիվանդության պազատվածա պարտադիր զինվորական ծառայություն, մենք ես Հիվանդա, բայց ըմբիշա, ստեղ մի պավ պավուզան, բանակի հետ կավա, զինվորական դազախազին էլ կանչեքն էր, սմորացել էի դրան, գողություն էկեք երկու անգան, որ մենք չկրկնվենք, մի անգամից, Մայոր Մելքումյան, բարև ձեզ, Մայոր Ղուկասյանն է, խնդրում եմ ընդունեք հաղորդում, ուրեմն Ռաֆիկ Արմենի Առաքելյան, ծնվել է 19-10-2001 թիվ, բնակվում է Մալացիա Սեբաստյան, կաղակ Երևան, Մալացիա Սեբաստյան, ջիվանու փողոց, 43-1, ազատվել է պարտադիր զինվորական ծառայությունից հիվանդությամբ, լինելով բարեց ըմբիշ, հիմա սովորում է վիսկուտ ինստիտութի մագիստրատուրայում, բայց մինչև մագիստրատուրա հասնելը, տեն որ ասմա դոլարնի ծախսելով ազատվելա պարտադիր զինվորական ծառայությունից, ստեղծելով կեղծ ազատման հիմքեր, սա մեկ, երկրորդը, ուրեմն գողություն ունի ԲԿՄԱ, այսինքն բանակի ֆուտբոլային թիմ, իբր թե գողություն ունի ԲԿՄԱ, ուրեմն մենք ստանում ենք ահազանգ, որ ԲԿՄԱ ընգնելու համար
ընգնելը, ավելի շուտ տվյալ թիմ ընգնելը, բայց այդ թիմը կա, բայց գոյություն չունի։ Արժը 25-ից մինչև 45,000 դոլար։ Ամեն զորակոչիկից վերցնում են, ձևակերպում են ԲԿՄԱ, իտոգում տվյալ անձը ծառայությունը անցկացնում է տանը։ Ով է ընտրում դրանց, ոնց է որոշվում, որ այդ ֆուտբոլիստը կամ ֆուտբոլիստ չի, պարզ չի։ Ուրեմն, ինչ է պահանջվում ռազմական ոստիկանությունից, ահազանգը, այցելել ԲԿՄԱ, որը գրանցված է ֆուտբոլի ակադեմիայի վրա։ Ալո։ Հա, ներեցություն։ Ուրեմն ԲԿՄԱ-ն գրանցված է ֆուտբոլի ակադեմիայում։ ԲԿՄԱ-ում գտնվող, այսինքն այդ ժամկետային զին ծառայողները իրականում չեն այցելում ֆուտբոլի ակադեմիա, այլ իրենց համար կայֆավատ են ըլլում իրենց բնակության վայրերում։ Սա խտրում եմ արձանագրել, որպեսզի մեր ռազմական ոստիկանությունը որոշի մի օր այցելի եւ ստուգի այդ ԲԿՄԱ-ի ֆուտբոլիստները ովքեր են, ֆուտբոլիստ են արդյոք թե ոչ, որտեղ են քնում, որտեղ են խաղում եւ ԲԿՄԱ-ի զորացրվելուց հետո ինչով են զբաղվել առհասարակ այդ մարտի կամ ինչեւ գալը, ինչով են զբաղվել։ Շնորհակալություն հաղորդում ընդունելու համար։ Ուրեմն նման ԲԿՄԱ-ի զինդատախազ ֆուտբոլիստա ճակերտավոր եղել գնել Սանոսյանի մի հատ չախ կնի գունի տեղակալ դրան կանրադառնանք այդ ագարկեի դրա տեղակալի այսինքն այդ չախ կնգա տղե հիմա հարց է չէ ֆուտբոլիստա եղե մթոն ուղակի պիտի զինվորական դատախազությունը ռազմական ոստիկանության միջոցով քտնի ով է այդ չախ կնիկը չեմ ասում դիտավորան անազգանունը գնել Սանոսյանի տեղակալ չախ կնիկն ով է Էլիզբարյան դրա տղունք թե Մեծնը կանչեք։ Ասեք տղա ջան, դու բանակից ազատված ես եղած, այսինքն չես գնացել Սամանամերձ զորամաս, դիրքեր, որ դու իբրտեղ ես ֆուտբոլիստ։ Հիմա բանակի զորացրվել ես, ինչով ես զբաղվում, տղա ջան, ֆուտբոլով զբաղվում ես թե չէ, գնդակ տշասկաս մի անգամ։ Այս բիզնեսը բավականին լուրջ բիզնես է, որի գլխավերևում կանգնած է ամենայն հավանականությամբ Սուրեն Պապիկյանը։ Ձև են որոշել, ոնց անենք մեր երեխեն չեթա բանակ, բայց իբրտեղ նաև ստանա վայնի բիլետ։ Եկեք գցենք ԲԿՄԱ, բանակի ֆուտբոլային թիմ։ 25-ից 40-35,000 դոլարա վեկալը մեն, ձևակերպը մեն ֆուտբոլիստ, նաև ձևակերպում են այս կամ այն զորամասի վրա, զորամասում գրություն ա գնան, որ այս զինծառայողը գործուղվել ա ԲԿՄԱ, 2 տարի զորամասի անվանական չիմացանում գրվում ա գործուղում, Մարտա Երևանում կայֆավատալն, իսկի խաբար չի, ֆուտբոլի թիմը քանի հոգուցալն, քանի դարպաս ունի, գոլը որնա, պենալը որնա, շտանգեն որնա, փոխու դոլարնի տալում են եւ վերջ։ Մարտա ձևակ բոլոր այդ ԲԿՄԱ ծառայողների ես խոստանում եմ։ 2026 թվականի ազգային ժողովի ընտրություններից հետո սաղը կրկնակի զորակոչվելու է բանակ։ Սաղը։ Իսկ այդ ԲԿՄԱ-ի ղեկավար կազմին անձամբ են ծսնելու Հայաստանի բոլոր ֆուտբոլիստները։ Ձեզ չթվա, թե դուք ունեք վայնի բիլետ։ Այդ վայնի բիլետները ես ճղելու եմ ու դուք գնալու եք նորից բանակ։ Կամ 7 տարի դատվելու եք, որոշեք։ 2026 թվին ես բոզի տղեն, եթե 26-ին ա գնամ, եթե որ ասեմ պարլամենտական բանտրություններին, ես ձեզ խոստանում եմ, դուք նորից գնալու եք բանակ։ Ով որ ձեր հետևից մարդ չուղարկեց, ձեզ չհավքին չբերին, չծծրին, իմ հոբարեն բոզի տղա է։ Տեսեք, այսի կտրակ պահեք։